մեր սրտի տնակը, ֆիլմ ընտանիքի ու սիրային հարաբերությունների մասին, սա Հրաչ Քեշիշյանի երկրորդ ֆիլմն է, որն անդրադառնում է ընտանեկան խնդիրներին ու հայրենադարձությանը. Մեր սրտի տնակը ընտանեկան մելոդրամա է. Give my
Գյումրեցի կինոդիտողին ցուցադրվեց հայերեն տարբերակով։ Գյումրիից ենք սկսում ամբողջ Հայաստանի շրջագայությունը ֆիլմի։ Շատ ուրախ եմ, որ մեծ հետաքրքրություն կա ֆիլմի հանդեպ, մեծ հետաքրքրություն կա հայկական ֆիլմի հանդեպ, եւ չնայած որ ֆիլմը նկարել են շատ պինդ, շատ ամուր կուրս ստեղծագործական խումբ, որոնցից արդեն մենք մի քանի ֆիլմեր տեսել ենք, եւ նույնպես հաջողված ֆիլմեր, նույն սպանված ծաղանի, խաչագողի հիշատակարանը, վերջերս նաեւ Կարեգին Նժդեհ, thank you, հայրիկը, մի խոսքով ստեղծագործական խումբը ամեն տարի մի նոր անակնկալ է մատուցում իր կինո սիրողին եւ ամենակարևորը հայկական կինո։ Վարդան Աջեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնում առաջին ցուցադրությունից հետո ֆիլմը կտեղափոխվի հոկտեմբեր կինոթատրոն։ Բաղդասարյան, Արթուր Մարկարյան, ազդարար։